Բարև իսկ հիմա մենք այսպիսի մի самолет ենք սարքելու, դրա համար մեզ պետք կգա A4 ֆորմատի այսպիսի թուղթ, իմ գրած է վրան, բայց ոչինչ, այսպես ենք անում, հետո այդ սալածը դուրս ենք հանում, հետո այսպես դնում ենք այստեղ, այսպես Իսկ հետո այսպես ենք անում նույն ձևը, իսկ հետո այսպես ծալում ենք միջով այստեղ, հետո այսպես ծալում ենք կողքին պրծնում, ծալում ենք այս կողքերի բաներով հավասար, այսպես Էլի կողք ենք շրջում և իսկ հիմա այս մեջտեղ գիծը, որ մեզ մնացել է, պետքա այսի ծալենք նրա վրայով։ Այս որ այս ծալվածը գալիս է, պետքա այն վերևներ կա, չէ գիծ, այդ դրա վրից նույնը այսպես անում ենք, անելու ենք մույսը, այսպես, նորից Այսպես ենք անում և այսպես և մեզ այսպիսի մի բան է ստացվում, պասեք ես այստեղ շրջում ենք կողքը, որ մեզ այսպես է մնացել, պետք է այս հետևի մասը այս կողքերը հավասարացնել իրար և մեզ այսպիսի բան ենք ստանում մեզ մոտ Իսկ հետո Սա պետք է կողք շրջենք և սա ծալում ենք դեպի այս կողմ, իսկ սա դեպի կողք, այսպես, ներքև, իսկ հետո մենք ստանում ենք այսպիսի խաչքից, այս խաչքից պետք է այսպես անել Եվ մեզ այսպես է լինում, սա ծալում ենք դեպի այս կողմ և նույնը նրա հետ, այսպես, այսպես և այսպես, անելուց հետո ես հեսա կասեմ ինչ ենք անում, այսել ենք ծալում, Սրանք անելուց հետո շրջում ենք այս կողմ և այս կողմից արդեն շրջում ենք հավասար և հավասար կողմերով, այսպես, իսկ հետո սա շրջում ենք այս կողմ, այս տուպիկ թևը այստեղ և այս մյուսն ենք նույնը անում, ծալում կողք և մենք այսպես ենք ստանում, դուք կարող եք այստեղ ծուլինգ անել, բայց ես էլ եմ անելու հեսա ծուլինգ, որ մի պուտուրիկ հեռու թռչի և լավ անենք, ծուլինգ, այսպես, և այսպես Իսկ հիմա մենք ստանում ենք այսպիսի, այս տանկերը, այսպիսի ակեր Ճիշտ կանգնացնելու բաներ Այսպես ենք ստանում Հետո սա տեսեք ոնց է դրվում Եվ մենք պրծնում ենք սա Սաղին հաջողություն Սա մեր սամալյոտն էր